Լոտո գեյմինգ ընկերությունը ներկայացնում է Հայաստանում համարժեքը ունեցող Սպորտ Լոտո խաղը։ Խաղը հիմնված է համարակալված գնդակների պատահական խաղարկման վրա։ Վիճակախաղին մասնակցելու համար այցելեք totogaming.am կայք և սեղմեք Սպորտ Լոտո ներդիրը։ Սպորտ Լոտո բաժնում խաղադրույքներ կատարելու համար անհրաժեշտ է մուտք գործել համակարգ լրացնելով ձեր մուտքանունը և գաղտնաբառը։ Եթե դու գրանցված չեք կայքում, ապա սեղմեք գրանցում կոճակը։ Սպորտ Լոտո բաժնում ներկայացված են հետևյալ խաղաձևերը. 5:36-ից, 7:42-ից և Super Jackpot 7:42-ից։ Սպորտ Լոտո 5:36-ից խաղին մասնակցելու համար սեղմեք համապատասխան ներդիրը։ 5:36-ից խաղը հիմնված է 1-ից 36 թվերով համարակալված գնդակների պատահական խաղարկման վրա։ Խաղն անցկացվում է ամեն օր յուրաքանչյուր 5 րոպեն 1 իրական ժամանակում։ Խաղի ընթացքում լոտոտրոնը 36 գնդակներից պատահական կերպով 1-1 ընտրում է 5 գնդակ։ Խաղալու համար սումը ստավկի դաշտում ընտրեք տոմսի գինը, որից հետո ընտրեք թե քանի գնդակ է գուշակելու համապատասխան աղյուսակում։ 36 հնարավորներից ընտրեք 5-ից 10 թվեր, որոնք ձեր կարծիքով կխաղարկվեն տվյալ խաղափուլում, այնուհետև ընտրեք թե տվյալ կոմբինացիայով քանի խաղափուլի եք ցանկանում մասնակցել։ Վիբրիցի շարի աղյուսակից ընտրեք համարակալված գնդակները և սեղմեք ստավկա, կոճակա։ Այս ամենից հետո կհայտնվի հաղորդագրություն։ Ձեր խաղադրույքն ընդունված է։ Ընթացիկ տոմսեր, ցիկուշի է բիլետի բաժնում, ցուցադրվում են հաջորդ խաղափուլի համար կատարված խաղադրույքները, տոմսի համարը, ընտրված թվերը, խաղադրույքի գումարի չափը։ Ինչպես է հաշվարկվում շահումը։ Շահումների աղյուսակի ձախ սյունակում գտեք, թե քանի թիվ եք գուշակել, իսկ վերին տողում քանի թիվ եք ընտրել։ Վանդակների հատման կետում գտնվող թիվը բազմապատկեք տոմսի գնով և կստանաք այն գումարը, որը շահել եք։ Սպորտ Լոտո 5:36-ից խաղատեսակում ամենախոշոր շահումը կազմում է 25 միլիոն դրամ։ Առաջարկվող 3 խաղատեսակներում էլ դուք կարող եք տեսնել ձեր տոմսերի ամբողջական պատմությունը, սեղմելով իստորիա ստավակ խաղադրույքների պատմություն կոճակը, որտեղ կարող եք ֆիլտրել ձեր կատարած խաղադրույքն ըստ խաղի տեսակի կամ ամսաթվի։ Ստորին բացված հատվածում կտեսնեք ընտրված խաղը, ամսաթիվը, խաղափուլի համարը, տոմսի համարը, ընտրված թվերը, դուրս եկած թվերը, խաղադրույքի չափը, շահումի չափը։ Բոլոր խաղարկությունների արդյունքները կարող եք տեսնել սեղմելով «Ռեզուլտատը» արդյունքներ կոճակը։ Այստեղ գրանցվում են ինչպես խաղափուլի ընթացքում դուրս բերված գնդակները, այնպես էլ խաղափուլերի տեսագրությունները։ Առաջարկվող բոլոր 3 խաղատեսակներում Վիբրիցի շարի աղյուսակի ներքևի հատվածում կտեսնեք մի շարք հնարավորություններ առաջարկող կոճակներ։ Առաջին կոճակի միջոցով պատահականության սկզբունքով կընտրվեն թվեր, որոնք կներառվեն ձեր տոմսում։ Երկրորդ կոճակը սեղմելով կտեսնեք ձեր նախընտրած ֆավորիտ թվերի ցանկը։ Երրորդ կոճակը սեղմելով կպահպանեք ձեր նախընտրած թվերը աղյուսակում նախապես ընտրելով դրանք։ Վերջին 4-րդ կոճակը սեղմելով կտեսնեք թվերի դուրս բերման վիճակագրական աղյուսակը։ Առկա վիճակագրական աղյուսակում ստատիստիկա վիպադենիա շարով կարող եք տեսնել առավել հաճախ դուրս բերված թվերը՝ օրվա, շաբաթվա, ամսվա կտրվածքով։ Օգտվելով գնդակների խաղարկման վիճակագրությունից կարող եք ընտրել թվեր և օգտագործել դրանք նոր խաղադրույք կատարելու համար։ Մաղթում ենք հաջողություն։